Երեք ամենախայտառակ ընտրությունները անցել են Մալացիայում։ Դրանց մասին ձեզ կպատմի Մալացիա Սեբաստիա համայնքի Հայ ազգային կոնգրեսի նախընտրական շտաբի պետ Վահագն Խաչատրյանը։ Բարև ձեզ սիրելի երևանցիներ։ Շնորհակալություն այն աջակցության համար, որ կար երեք ընտրությունների ժամանակ ձեր կողմից։ Բայց ընտրություններ չեն եղել։ Այն ինչ որ կատարվեց երեք, կարելի էր ասել ամեն ինչ տեղի ունեցավ։ Բանդայի հանցագործություն հերթական, հարձակումներ, ծեծ եւ այլն, բայց ոչ ընտրություն։ Իշխանությունը մեկ անգամ ևս ցույց տվեց, որ ինքը գոյություն չունի։ Ինքը կա միայն եւ միայն կրիմինալ դաշտում։ Ինքը կարող է միայն եւ միայն հանցագործություն կատարել։ Այդ կերպ այն ինչ որ երեք տեղի ունեցավ չի կարելի անվանել։ Եվ այն, եթե ժամանակին մի տարի առաջ, 2 տարի առաջ կամ 5 տարի առաջ ինչ որ ձևով փորձում են իմիտացիաներ անել ընտրությունների անցկացման ժամանակ, եւ լցոնումներ, եւ կարուսելներ, ինչպես ասում ենք, եւ մարդկանց գողանալ, ամեն ինչ, այն ինչ որ կար հնարավոր էր մտածել, որպեսզի կեղծվեն այն ինչ որ տեղեր ունենում երեք, տեղի ունեցան։ Եվ զարմանալին այն էր, որ, այսինքն զարմանալի չէ, շատ սովորական էր, որ այդ ամեն ինչը կատարում էր ոստիկանության ուժեղ հսկողության տակ։ Ոստիկանությունը հսկում էր ոչ թե օրենքը, ոչ թե քաղաքացիներ պաշտպանում, այլ ոստիկանությունը հսկում էր տեղամասերը, որպեսզի այդ հանցագործները կատարեն իրենց գործը։ Տուժել են բոլորը, տուժել են ընտրողները, տուժել են վստահված անձիկ, տուժել են դիտորդները։ Սա չի նշանակում, որ մենք հուսահատված ենք, սա չի նշանակում, որ մենք աներիք չունենք, այլ հակառակը, մեկ անգամ ևս եւ կարծում եմ վերջնականապես ապացուցվեց, որ Սերժ Սարգսյանը եւ իր թիմը մեկ րոպե առաջ, մեկ օր առաջ պետք է հեռանան։ Եվ դա պետք է լինի մեր միակ խնդիրը, որովհետև այդ մարդիկ այլևս պետության մասին խոսելու իրավունք չունեն։ Պետության մասին խոսող մարդը այն ինչ որ կոչում է երեք ընտրություն անվանել չի կարող։ Նրանք արեցին ամեն ինչ, որպեսզի փորձեն իրենց վերարտադրել։ Միգուցե իրանք մտածում են ստացվեց, միգուցե հիմա ուրախանում են, նշում են, բայց իրականում իրանք երևի հասկանում են, որ եղավ ամենամեծ հանցագործությունը։ Եվ պատահական չէ, որ դատախազությունը անմիջապես այսօր արդեն Մալացիա Սեբաստիայի 8-րդ ընտրատարածքի 4 տեղամասերի հետ կապված, այսպես ասած, գործ է հարուցել։ Ու փորձում է ուշադրությունը մեր շեղել, ցույց տալ, գիտեք, տեսեք, մենք էլ ենք զբաղվում, իհարկե այդտեղ տեղի են ունեցել այլանդակություններ, բայց դա ընդհանրապես նրա համար է, որպեսզի մեր ուշադրությունը շեղել։ Եթե վերցնեն ցանկացած տեղամաս 7-րդ եւ 8-րդ ընտրատարածքներում Մալացիա Սեբաստիայի, ստուգեն ստորագրությունները միայն, կտեսնեն, որ մարդիկ չկան Երևանում, մարդիկ մահացած են նույնիսկ, բայց նրանց փոխարեն քվեարկել են, նրանց փոխարեն ստորագրություններ կար։ Նույնիսկ տեղեր կան, որ էջերով ստորագրել են նույն մարդը, որովհետև իրենք մի բան համոզված են, անպատիժ են, մինչև որը սկեղծել են, հանցագործություն են կատարել եւ այլն մնացել են անպատիժ։ Այստեղ է որ մենք անելիք ունենք, սիրելի երևանցիներ, սիրելի ժողովուրդ։ Մենք պետք է թույլ տանք։ Մենք պետք է ցույց տանք, որ առանց մեր նկատմամբ այն ինչ որ կատարվում է, անպատիժ պետք է չմնա։ Որովհետև այդ բանդան, որ աշխատում է, առանց իշխանության հովանավորության, առանց ոստիկանության հովանավորության, առանց դատախազության կամ դատավորների չի կարող գործել։ Նա մեր ուժը չի տեսել։ Նա չի տեսել, որ մենք կանք որպես մեր քաղաքացիական իրավունքները պաշտպանող։ Ինչքան մենք հավաքված ենք այստեղ, եթե այսքանս ենք, կան շատերը, որ տներում են, կան մարդիկ, որ տներում նստած սպասում են, թե մենք ինչ ենք անելու։ Համոզված եղեք, այն թիմը, որ այստեղ կանգնած է հարթակում, այն մարդիկ, ովքեր որ հավաքված են այստեղ Մատենադարանի մոտ, նրանք դա անելու են։ Բայց այն մարդիկ, ովքեր որ սպասում են, թող չմտածեն, որ սպասելով հարցը լուծվելու է, որտեղ նրանց օգնության կարիքներ ունենք մենք բոլորս։ Բոլորս պետք է հասկանանք, որ վաղը չէ մյուս օր, կամ չգիտեմ, մի քանի օր հետո կամ մի ամիս հետո, եթե այս իշխանությունը մնաց, այն իրավիճակում ովքեր հայտնվել են շատ շատերը մեզնից, իրանք էլ են հայտնվելու։ Եթե ունենք քաղաքբանտարկարներ,
վաղը միսօր իրանք էլ կարող են դառնալ քաղբանտարկերն։ Եթե ունեք սննկացած բիզնեսմեններ, իրանք էլ կարող են դառնալ նմանատիպ։ Եթե կան մարդիկ, որ ստիպված են թողել լքել երկիրը, իրանք էլ կարող են այդ իրավիճակում հայտնվել։ Լինի դա նախարար, լինի դա բիզնեսմեն, օլիգարխ, սովորական քաղաքացի, որ այսօր հանգիստ ապրում է, իմացեք, եթե դուք հանգիստ եք, եթե դուք մնում եք ձեր բնակարաններում, ձեր տներում, ուրեմն վաղը հասնելու են նաև ձեզ։ Սրանում է խնդիրը, սրանում է պրոբլեմը։ Այս ընտրությունները նաև դա ցույց տվեցին, որ չի կարելի սպասել։ Հիշեք, ոչ մի բանի առջև չեն կանգնելու։ Իրենց գրպանը լստելու համար, ոչ մի բանի առջև չեն կանգնելու այն ակտիվ մարդկանց, ովքեր դուրս են եկել պայքարի, նորից փորձեն նրանց բանտերը ուղարկել։ Բայց սա չի նշանակում, որ մենք պարզապես խոսելու ենք։ Մենք ունենք աներիք։ Եվ մեր աներիքը, ինչպես ասեց Դավիթ Շահնազարյանը, դառնալու է մեկը՝ Սերժիկ հեռացիր։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի նա մեկ օրով առաջ հեռանա։ Այնպես որ Սերժիկ հեռացիր, Սերժիկ հեռացիր,